Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Հարգելի քաղաքացիներ, ակնհայտ է, որ իշխանությունը մանիպուլացնում է հերթական անգամ այն, ինչ խոստացել էր և ոչ միայն դրժել է իր խոստումը, իրականացնում է ուղիղ հակառակ բաները, հիմա էլ փորձում է հիմնավորել և ըստ էության նկարագրել մի այնպիսի իրավիճակ, թե իբր իրենք ոչինչ չեն անում, օրենքով նախատեսված կարգն են պահում և այ անպարտաճանաչ քաղաքացիները խաթարում են այս իրավակարգը։ Մինչդեռ ինքնին այս համակարգի փոփոխությունը, երբ ծառայության վճարը փոխարինվում է տեղական վճարով, մի մասն էլ տեղական տուրք, ինչպես ասաց իմ գործընկերը Արման Ղազարյանը, շատ հստակ է։ Հարգելի քաղաքացիներ, համայնքի բնակիչներ, ձեզ զրկում են համայնքի կառավարմանը ուղիղ մասնակցելու սահմանադրությամբ երաշխավորված հնարավորությունից, որտեղ այս հարցերը, օրինակ, հանրաքվեով չեն կարող քննարկման առարկա լինել։ Երկրորդը, հսկիչների ինստիտուտի ներդրման և զննության ու այլ հարցերի հետ կապված ակնհայտ է, որ երբ որ այս ծառայությունից օգտվելու համար չվճարելը դուք դարձնում եք վարչական իրավախախտում, սկսում է ողջ ծավալով գործել վարչական իրավախախտման վերաբերյալ օրենսգրքի դրույթները։ Եվ այդ շրջանակներում, այո, հսկիչը դիմում է ոստիկանին, ասում է՝ օգնի ինձ, որպեսզի ես ապահովեմ միջոցները, ոչ միայն զննություն, նաև վարչական ձերբակալության առումով։ Ստացվում է, որ քաղաքացիների նկատմամբ հսկիչը կիրառում է հարկադրանքի այնպիսի միջոց, ներառյալ իր մասնակցությամբ, որևէ այլ տեղ բացառություն չկա նախատեսված։ Երբ որ դիմում է ոստիկանին ու ասում է՝ ինձ օգնես գործը անելու, ներառյալ ինքն էլ է մասնակցում զննությանը։ Սա շատ պարզ է։ Եվ ի վերջո հարց է առաջանում, ավարտում եմ խոսքս, իսկ հարց տվել եք, ինչի՞ պիտի այս ծառայությունների համար վարչական իրավախախտման հարց առաջանա։ Օրինակ, հանրային հսկայական ծառայություններ կան, ջուր եք օգտագործում, գազ եք օգտագործում, հոսանք եք օգտագործում, այդ չվճարման համար վարչական պատասխանատվություն կա, թե կա դատական կարգով պատասխանատվություն գումարի գանձում։ Եվ այսպես շարունակ, այսինքն էության, ավարտում եմ, էությունը քննարկելու փոխարեն դուք բերում եք, այո, և մեր քաղաքացիներին սարքում եք, ինչպես ընդունված է ձեր առաջնորդի խոսքում ասած, տուգանքի մատերիալ։ Ավարտեք։